Բասկալ կատարած այդ ընթացքում Ալիևը կրկին խոսել է Արցախի բնակավայրերը հայաթափելու եւ դրանք ադրբեջանցիներով բնակեցնելու իր հավակնությունների մասին։ Մենք պետք է վերադառնանք Լաչին, Աղավնո եւ Սոս։ Արդեն հանձնարարել եմ, որպեսզի կապվեն այդ բնակավայրերի բնակիչների հետ։ Առաջիկայում մենք նրանց կվերադարձնենք իրենց հարազատ վայրեր։ Ալիևը բացահայտակասում է իր իսկ կողմից բազմիցս հնչեցված հայտարարություններին, թե Արցախում ապրող հայերն ունենալու են անվտանգության բոլոր իրավունքներ ու երաշխիքները։ Նա Արցախի Լաչին, Աղավնո եւ Սուս բնակավայրերի բնակիչներին անվանել է ռազմական հանցագործներ, կոչ է արել չչարաշահել իրենց համբերությունը եւ լքել տները։ Թող նրանք չփորձեն մեր համբերությունը, թող հեռանան այնտեղից իրենց կամքով։ Մեզ չի հետաքրքրում, թե նրանք ուր կգնան։ Շարունակելով Արցախայության թեման, Ալիևը հայտարարել է, որ Արցախի բնակիչները չեն ունենալու ոչ կարգավիճակ, ոչ անկախություն, ոչ էլ հատուկ արտոնություններ։ Հակառակորդ երկրի ղեկավարի այս հայտարարությանը կարճ ժամանակ անց արձագանքել է Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը։ Ինչ կարելի է ասել այստեղ։ Մանրամասների մեջ խորանալու իմաստ չկա։ Միայն ասեմ հետևյալը. Դե նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Ալիևին անկեղծության համար։ Իրոք ոչ Ադրբեջանը, ոչ էլ նրա ղեկավարությունը երբևէ չեն թաքցրել Արցախի վերաբերյալ իրենց ծրագրերը։ Երկրորդը, իսկապես Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ոչինչ չի ունենա, քանի որ ինքը Ղարաբաղը չի լինի։ Բացի այդ, Արցախի համար Ադրբեջանի կազմում ցանկացած կարգավիճակ անընդունելի է։ Ինչպես կարող էին հրեաները գոնը ինչ-որ վարչական տարածքային կարգավիճակ ունենալ նացիստական Գերմանիայում։ Ադրբեջանը հավատարում է 2020 թվականի նոյեմբերի Եռակողմ հայտարարությունով ձեռք բերված պարտավորություններին, հայտարարել է Ալիևը, մոռացության տալով նույն այդ հայտարարության ռազմագերիների եւ այլ պահվող անձանց վերադարձնելու վերաբերյալ պարտավորությունը բոլորը բոլորի դիմաձևաչափով։ Որպես պարտավորություններին հավատարիմ լինելու ապացույց հիշատակել է Բերձորի Միջանցքի նոր ճանապարհի կառուցումը, միևնույն ժամանակ Հայաստանին մեղադրել գործընթացների ձգձգման համար։ Հայկական կողմն այս առումով այլ տեսակետ ունի։ Ընդհանեն նորերը առաջ Նիկոլ Փաշինյանը պարզաբանել էր. համաձայնագրում խոսքը վերաբերում է ոչ թե ճանապարհի կառուցմանը, այլ 3 տարում Հայաստան-Արցախ կապը Բերձորի միջոցով ապահովելու նոր երթուղու պլանի մշակմանն ու այդ երթուղու պահպանության համար ռուսական խաղաղապահ առաքելության վերաբաշխմանը։ Այս պայդրությամբ մենք ոչ մի պլանի համաձայնություն չենք տվել, որովհետև մեզ նման պլանի նախագիծ չէլ առաջարկվել։ Չնայած պիտի ընդգծեմ, որ Հայաստանի Հանրապետությունը սկսել է Կորնիձոր տեղ M12 մայրուղու ավտոճանապարհի վերակառուցումը, որը ենթադրաբար պիտի միանա Լաչինի միջանցքի նոր երթուղում։ Բայց կրկնում եմ, խոսքը այստեղ, այսինքն Եռակողմ հայտարարության մեջ, միայն ճանապարհի կառուցման մասին չէ։ Ալիևը հերթական անգամ բարձրացրել է շփման գծի երկայնքով Արցախի պաշտպանության բանակի տեղակայման հարցը, պահանջելով այդ ուժերը դուրս բերել այնտեղից։ Ադրբեջանական կողմից բազմիցս հնչող այս հայտարարությանը հայկական կողմն ավելի վաղ պատասխանել էր։ Դա կլինի այն ժամանակ, երբ Ադրբեջանը սկսի կատարել Եռակողմ համաձայնությամբ ստանձնած իր պարտավորությունները։ Եթե Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը Ադրբեջանը երաշխավորի շփման գծի անձեռնմխելիությունը, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը, կարծում եմ, մարտական հերթապահություն իրականացնելու անհրաժեշտություն չի ունենա։ Ալիևը բացահայտ հայտարարել է, որ երկարամյա պատրաստությունից հետո իրենց նպատակին կարողացել են հասնել ռազմական ճանապարհով, հավելելով, որ երբ ժամանակը գա, ավելիին կհասնեն։ Ադրբեջանի նախագահը խոսել է տարածաշրջանում խաղաղություն հաստատելու հնարավորության մասին, միևնույն ժամանակ շարունակել սպառնալ հանդես գալով ռազմատենչ հայտարարություններով։ Նազելի Ստեփանյան, Free News, Ազատ լուրեր։